լավ է։ Գնանք, գնանք կողպեքներ կպցնենք, Անահիտ։ Բնությունը, ջուրը, հոյակա։ Այդ լռությունը։ Հա, լռություն եւ այլն, առավոտ այնքան եմ նկարել։ Այդ լռությունը, հա, ասենց լռություն ոչ միտեղ չի կարա լինի։ Դե մի հատ մոտիկից, Ալուշ ջան, ֆիքսի պատմական փաստաթուղթը։ Գնացինք, կպցրեցինք։ Երկուսով։ Անահիտ, դու էլ արի, Ու պետք է կապ, բան անեք, կողպեք։ Ահա, խփում ես, կողպում էլի։ Всё։ Հա, Մի հատ ստուգենք։ Կողպեկը գրպանս է։ Կողպեքը։ Ալուշ, ինչ սիրուն կողպեկը, ափսոս չի գցել։ Ափսոս է։ Դե տենց հա, սա գցել են։ Անենց Միգուցե լավն է։ կուլ տամ։ Կարաս։ Ես գցեմ էլի։ Երկուսով։ Հա, Իմ էլ երկուսով։ Դե կանգնենք, եկեք ջրի մոտ։ Հա, ճիշտ է, ճիշտ է, արի կանգնենք։ Դու ձեռիդ մեջ բռնի, ես կպցնեմ թռնի։ Դե давайте, Մի քիչ գցեք։ հեռու գցենք, որ ջուրը տանի։ Давай։ Այ, Անահիտ, երկուսով։ Четыре։ Օպա։ Молодцы։ Այսենց մեր զամոչիկները ստեղ ավելանում են։ Սրտի նման ենք, Ալուշ։ Հա։ Դե մենք էլ թռնենք։ Мама и папа every day։ Լավ է, չէ՞։ Անահիտ, մի խնդիր։ Նիրվանայի մեջ ես։ Աստծու ձայներից մեկն եմ լսում։ Օ, Շատ լավն է։ Ողջույն։ Ամսի քանիսն է այսօր։ 17-ը սեպտեմբերի։ 17, ժամը չգիտենք, ստեղ ժամ ոչ մեկը չի հարցնում մյուսից։ Մենք են որ լիքը խզբզած է վրեն։ Սենց մնացինք գետի ձայնի մոտ, Անահիտ։ Այո, բնության գրկում։ Դեպի Երևան։ Շուտով, ցավոք սրտի։ Թեղենիք։ Մենք որ դեպի Երևան։ Թեղենիքը ավարտվեց, բայց ուր մտանք չասեց։ Քարաշամբ։ Քարաշամբն է։ Ա, հեսա գրեց։ Քարաշամբ։ Սա տունը երևում, կարմիր կրիշը երևում է բուջը։ Հələ Հա, ստեղից երևում է։ Աղ, ինչ էր արագուց։ Քարաշամբը ավարտվեց։ Քարաշամբը ավարտվեց, հիմա արգելն է։ Հա, արգել ենք մտնելու։ Ահա։ Երկու սարն էլ երևում է։ Վերջերս այդ բանով չէինք գնում։ Գոգավանով, որտեղ քարեր են թափում ճամփի վրա։ Ստեղ։ Չէ, Թիֆլիսի հետ սահմանը։ Հա, դեպի Թիֆլիս, հա։ Տաշիրով։ Սիրուն է շատ ճանապարհը, բայց անվտանգ չի էլի։ Էկոմի վրա տեղ կա, հա։ Վերևից քարեր են ընկնում, հա։ Հա, բիտոն կա, ճանապարհը շատ լավ սարքած բան, բայց մեկ էլ էս եղանակները որ սենց անձրևոտեցին, քանի տեղ տեսակ քարաթափ է։ Ես չգիտեի, որ այդ կողմից Թիֆլիս կա։ Հա, Տաշիրից հետո շատ լավ տեղ է, բանա, սահմանա, բանա, Գոգավանա կոչվում։ Էս Աթիսը։ Էս Աթիսն է, էն ինչն էր։ Գութանասեր։ Ալի սենց սև որ կա պարոդան, այդ որ սարն է։ Գութանասեր։ Там, где Христос, Գութանասերը։ որտեղ Քրիստոսն է, հա։ Չէ, Անահիտ, Աթիսում է Քրիստոսը։ Էս ինչ ա ծնգում։ Дети. Երեխեքն են։ Ահա, մտանք արգելք։ Արգելք։ Գել։ Նաև։ Ասեմ ճանապարհն էլ ինչքան լավն են դառել։ Ալուստ է գեզ կար, չէ՞ ինչ որ։ Հա, արգելն է, հենց ձախի վրա է, այն Տրուբեկա։ Հա, էլի աշխատում է ամեն ինչ, դե։ Հա։ Արգելն էլ Արգելը պրծավ։ Մտանք Նոր Գեղի։ Արմենս կարող է հետո էլի քեզ բերում ահա պրծաված։ Հա։ Год закрыли, потом снова начали ремонтировать. Կամուրջն էլ անցանք։ Հաջին չհասկացանք ինչի։ Նոր Հաջինի։ Ահա։ Մտանք սխալ օդի գոտի։ Այո։ Էս ինչ փողոց է, Անահիտ։ Ծառավաղբյուր։ Այո։ Աջից լուսաբանականն է։ Սարքում են, չեն պրծնում։ Սաղ էլի քանդած։ Ձախ կողմն էլ առանձնատներ։ Այո։ Ալիսային իջեցրեցինք Դավիթի մոտ, Արմենի մոտ։ Սա խառնվել են իրար։ Այո։ Ոչինչ, ասում եմ, մինչև ամսվա վերջ արդեն կտեղափոխվեն։ Ու հասանք, սա կհասնենք Աճարյան։ Տուն գնանք, թե միանգամից իջնենք։ Չէ, միանգամից գնանք, նկարենք ու գնանք տուն։ Եղավ Սևակ փողոց։ Թեքվեցինք Ռուբինյանցից։ Մի հատ գնանք Քանաքեռ չհասած մի հատ ավտոմեխանիկի մոտ, հետո կշարունակենք մեր գործունեությունը։ Այսպես Թբիլիսյան խճուղի մտնեմ ու այնտեղ մի տեղ կլինի։ Ու գնանք հետ Թբիլիսյան խճուղ։ Էս ինչ շենք ա, Անահիտ, հələ նայիր, ինչ բարձր է։ Էս ի դրեցին։ Էս խաչմերուկից են կողմը։ Հա, հեսա մոտենանք։ Հա, էս խաչմերուկի վրա է, էս լրիվ նոր է, գիտես, չկար սենց բան։ Ինքն էլ տես ինչ ձև է աստիճանները։ Հա։ Հետաքրքիր է։ Էն էլ ԱՏՍ-ի շենքն է հետևը։ Վերևը գրած է Մետրոշին։ Մետրոշինը շենքեր էլ է կառուցում։ Մետրոներ դուրդու բեշարին հիմա շենքեր։ Ազատության պողոտա։ Ստեղ կանգնեցինք Ազատության պողոտայի վրա, բայց այս շենքը հենց տեսանք, փոշմանեցինք։ 5 հարկից 2.5 հարկն ա երևում։ Հա, այս գեղեցիկ շենք ա, նայեք, այս կապույտ ապուշությունը դրել են, որ ասես մի լուրջ բան էլ ինչ որ մեջը կա, շինանյութեր են էլ ինչ որ։ Թվում ա, թե չէ, վախն ա էս վերացնել։ Սա հա, սա լավ վերացնելու ապրանք ա։ Ապրանք ա։ Էն բալկոնն էլ ինչ լավն ա, չէ՞։ Քարից ա, չէ՞։ Քար ա սա, խլա նայ վրեն զորներով։ Ու հենց այդ մի մեկն ա այդ Հա, բայց տգեղ նավես ա շատ վրեն։ Հա, իսկ այնտեղ էլ ինչ որ պատի վրա ինչ ա։ Հա։ Փորագրած։ Այնտեղ ինչ որ մուտք են սարքել, ես իմ ինչի, էլ այդ պաշտամբը վերացրել են։ Մի խոսքով, Մտածում ես։ հա, այս շենքի նկատմամբ ոչ մի հարգանք չկա։ Դե։ Ստեղ էլ սենց շենք ա։ Հա, լավն ա, լավ շենք ա։ գա գործի։ Այստեղ լավ է, բայց այս նեղ մայթը ինչի համար է, չեմ կարող հասկանալ։ Մեքենայից նոր դուրս եկողների։ Մի քիչ մայթին սովորենք, հետո կգնանք նորմալ մայթ։ Դեպի վերև, դեպի ներքև։ Օ, մի հատ ջուր առնենք, խմենք, Անահիտ։ Ջուր ա, որտեղից ունես։ Էն ներքևը սուպերմարկետ կա, չէ՞։ Հա, ներքև հələ պիտի գնամ։ Լավ, թթու դնելու վարունգներ են, սեզոնն է։ Դավիթը շատ էր սիրում իմ սարքածը, բայց դաժե մոռացել եմ ոնց է։ Լավ, Անահիտ, ոնց որ Քաջ Նազարը ասում է։ Դե մոռացել եմ։ Ինչ քարվան կտրելու գիշեր է, ինչ թթու, ಯա, էս ինչքան հլենայ, էս մի հատ ապտեկա։ Հա։ Այնտեղ երկրորդը, անկյունի երրորդը, հա։ Ապտեչնի։ Աբաֆա։ Սա նոր անուն է։ Չի տեսել տենց անունով դեղատուն։ Այս բուտկեն ա լավ չէ։ Բջջային հեռախոսների վերանորոգում։ Ամբողջ տեսականին ինքնարժեք։ Էստեղ էր մի անգամ այդ հին բնակիչները էին նստած։ Հա, էստեղ աղբյուր կար մի տեղ։ Ներքևն է, հենց այդ աղբյուրի մոտ էին նստած։ Ասեցի, բա էս լավ ա, որ սենց փորել եմ։ Ասեց, այ ախպեր, ինչն ա լավ, կռիսների նման մտել են, շենքը մինչև չփլեն չեն հանգստանա։ Էս բաների մասին էր ասում։ Հա, այնց տեղ էլ նստած էին։ Բայց էս էլ են փակ է համարյա։ Ահա, էսա ջուր կխմենք, Անահիտ։ Եթե մաքուր լինի Աղբյուրի ջուր։ Ես մոտենամ, տենամ մաքուր է, թե։ Չէ։ Դե լավ, դու ջերմուկ կխմես։ Բայց ես ծարավից մեռնում եմ, արի շուտ ջուր առնեմ։ Ապրես։ Մարդ որ նեղն անգնում։ Բա։ Ճիշտ է, ասա, ախայն ասա, ես գոյավից եմ։ Էն զզվելի կեղտոտ շուրջը։ Որ կեղտոտ ալում չի կարող խմի, բայց նա ծարավեր էլ։ Շատ ծարավ էի, խմեցի համավոր ջուր։ Բայց լվում ենք անընդհատ։ Հա? Լվում ենք անընդհատ։ Իսկ փոշին շատ է։ Հա։ Այդ լվալ չէ, այդ բալգարկայով մաքրել ա պետք։ Էն տիղմի հետ ա ինքը, էն կանաչ։ Մասը, Մի խոսքով տենց։ Այդ պիտի քաղաքապետարան։ Հա, շատ լավ ջուր էր, սառը։ Հա, էդի Գառնի ջուրն ա։ Երևի, ասում են հա։ մարդիկ, որ նոր, ասենք, արդեն 80 տարեկան են, 70, երկրից դուրս են եկել, գալիս են, ոայ, ասում են, նույն ջուրն ա մացել, ոնց որ երեխա վախտ ենք խմել։ Ճիշտ է։ Այդուց արդեն ես հասկանում եմ, թե ինչքան, որ թվի մարդ են։ Այսօր ստե չի, թե չէ մաքրում ա։ Հա։ Հա, շուկա է։ Ինքը սիրում ա, տենց, ամեն մարդ պիտի նայի ինչի ա, ինչի։ Մենք էլ ենք այդ ջուրը հիշում, մենք էլ ենք այդքան Ապրես, տարեկան։ լսի, ուրեմն ասեմ, մի քիչ մեր ժողովուրդը անինքնասեր է։ Շունը, շանը բերում են առանց խմացնում։ Մի միլիոն անգամ զգուշացրել եմ, ինձ վիրավորել են։ Կատվին խմացնում են, իրանք էլ հետևից խմում են։ Անմակարդակ, ապուշ, մարդը իր երեխուց այսօր զզվում ա, ճիշտը խոսանք։ Ճիշտը խոսանք։ Ոչ թե զզվում, չենք զզվում, ուղղակի ասում եմ, բա դու այդ շանը բերես մեծ շուն, զզվանք։ Կայնեցնում ես այդ քարի վրան, մի հատ ասում եմ, նայ կարդա, էդի ինչ քար ա, նոր այդ ջուրը խմցրա, դու էլ հետևից ինֆեկցիա ա խմի, անասուն։ Հա, հա, գնանք կարդանք մի հատ։ Հետո կանայք մանավանդ։ Դուք խոսացեք, ես գնամ կարդամ։ Արցախյան 44 օրյա պատերազմի, հա, դե ճիշտ է ասում էլ։ Այտենց աղբյուրից։ Ստեսն ձեզ։ Մենք էլ ենք բժնից եկել հիմա։ Խի գնաց, Արզա աղջիկս այնտեղ դաչա ունի։ Վայ, շատ ուրախ եմ, որ մասն է։ Արզակյան։ Դուք զրուցեք։ Հա, Արզական չհասած։ Որ կա մի քիչ էլի։ Հա, մի քիչ վերև։ Ահա, հա, բժնեցի է, հա։ Հենց իրանց մոտերից են գալի։ Արի всё-таки այդ ջուրը առնենք։ Հա, բայց լավ ջուր էր իսկականից։ Շատ։ Պահենք մի քիչ էլ հետ գնալուց խմենք։ Մեր հին Գառնի ջուրն էր, մեր տան։ Դա մեր տանը դրանից էր։ Սկզբից փոխեցին ես իմ ինչի վրա, հիմա ավելի վատը դարձրեցին։ Բարև։ Սուպերմարկետ, առաջ Կանազ ունիվերմագ։ Սաղ ծանոթ եմ։ Հա, իսկապես էս Կանազուր ունիվերմագն էր։ Էս հա ստեղ է։ Ուր է, ջերմուկ չկա։ Մի հատ սառը ջերմուկ որ դուցեք։ Հա, այնտեղ է։ Հա։ Քթանք։ Էդ հետո էս պուլպուլակի զոնայից որ դուրս գանք, ծարավենք։ Այստեղ ես ինձ տված խանութում մնացիր։ Չէ։ Այստեղ ամբողջ մայթը էս բուտկեքն էին, ես հիշում եմ։ Հա, տխուրը։ Ես շենքի կամարները սաղ փակել են, էլի, էս ունիվերմագի։ Չսիկ շուտ հոստեղ մենք։ Ճիշտ է։ Ինձ թվում է այս պատը տաքացել է։ Պատը տաք է, այստեղ է փակ է, էլի, Հա։ չի խաղում։ Արդեն պոպոկները թարմ-թարմ։ Լավ, մեր շուկայից կառնենք։ Էս պոպոկը ինչ արժե։ 2500 վերևներից ասեցին։ Հա։ Հա։ Էդ պետք է տանենք, կոտրենք, հա։ Էդ մի քիչ թաց Էլի հա են։ եզակի թվով աս, հոգնակի թվով ասա։ Հա։ Ես եմ կոտրողը, ես եմ Հա, բա ես քեզ շատ հարգում եմ, Ես Անահիտ։ էլ այն բաները, կլիպները հանում եմ սա։ Теперь 5 утра, не, ну а вдруг? Как же где там чиж? Արմ, դե արի անցնենք։ Գալիս է մեքենան, շուտ անցնենք։ Անցանք։ Այո։ Էս ուր անցանք։ Այ, մի րոպե, Անահիտ։ Առաջվա ռայկոմի շենքն էր։ Հիմա միլիցիայի շենք դառա։ Էս մեկը չէ՞։ Քեզ ստե բերել էին, հիշում ես։ Հա, հիշում եմ, բերել էին։ Այն որ հրդեհ եղավ ու ինչ որ սպանություն։ Այնց Աշոտենց բակում։ Հա, ես Դու էլ բերան բաց կանգնեցիր, նայեցիր, հարցուփորձ արեցիր, Ես իրիկուն էլ եկան քեզ չկանգնեցի, մեքենայով անցնում էի դանդաղ, հարցրեցի, տղեկ, էս ինչ ա եղել։ Ասեցին հրդեհ։ Գնացի, մեկ էլ գիշերվա կեսին եկան մեր տուն։ Էն էլ մի Բերեցին։ քանի հոգի, վայ Աստված, էդ ինչ ես տարա, էդ ինչ վախ էր, էդ ինչ սարսափ էր։ Բայց էս մարդիկ ինչ են սպասում։ Էս ինչ տխուր հիմնարկ ձեռնարկություն է, այսքան մարդ Պասպորտային բաժին է, ինչ անգործ։ Ինչ է գրած։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարություն, Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության Արաբկիրի բաժին։ Իվան, հասկացար։ Չէ։ Ես էլ։ Բայց այսքան մարդ հերթի մեջ է, հələ նայ։ Հա։ Բայց նա վերևն էր այդ բակը, չէ՞։ Կարող է սրանք միանում են իրար հետ։ Ինձ թվում է միանում են։ Կոշկակար, Xerox Print Scan։ Այն կողմերից մտանք, էս այդ միլիցիայի շենքն էր, թե չէ, այդ Հա, ռայկոմի։ Փաստաթղթերի շենքն էր, չէ՞, այստեղ էր հերթը։ Դե նույն շենքը չէ, Արմեն։ Շարունակություններ են դրսի շենքի։ Կարելի է տենց էլ ասել։ Էս էլ այդ լավ բակը, որ հիշվել է մեզ։ Показательный ոնց է հայերեն։ Ցուցադրական։ Հա, այդ Ոնց բակն է։ Հեն է ներխուժենք, հա։ Տես մեքենաները ինչ համեստ, այս կողքերը ավտոտնակ չի երևում ինչ որ։ Որտեղ է ավտոտնակ սարքեն։ Հա։ Տեղ չկա։ Էս միակ բակն է, որ ավտոտնակ չկա, հա, ոնց որ թե։ Ընդհանրապես չկա։ Այն կողմը։ Այն կողմը։ Կլաս։ Գնանք այնտեղից մի հատ տոնածառի վրա լավ նայենք։ Զրուցարանները հիշում եմ։ Հա? Տոնածառ ջան, տոնածառ։ Բայց երեկոյան այստեղ շատ աշխուժ էր, հիշում ես։ Էս Վատիկանի տոնածառից լավն է, Անահիտ։ Ես դե նստեցի ու վերջ։ Ես էլ։ Բայց փոշի է, տես։ Ընդ մի նստի։ Տաղանդավոր բակ է, Անահիտ։ Բայց հետաքրքիր է, չէ՞, շուրջը խոտ։ Կարային ծաղիկներ, չէ՞, աճացնեին։ Էս էլ ա լավ, գոհ ենք։ Ինչ անսպասելի հովտ է, էս ինչ լղար կա։ Ես թո, Դիետայի վրա է երևի։ ինչ մեղք է։ Դիետա, քաղաքի կեսը դիետայի վրա է, ինչ կա մեղք։ Դու նստի մի քիչ կայֆ բռնի, Անահիտ, ես մի հատ ծանոթանամ բակի հետ։ Կրտիոժնիկների զրուցարան, նարդիստների այնտեղ։ Հələ ինչքան բիսեդկա կա, 1, 2, 3։ Հա, ջերմուկը խմենք, պրծանք։ Ստեղ էլ պուլպուլակ կա, այ մարդ, էս ինչ լավ տեղեր են։ Հենա մի հատ էլ այնտեղ է բիսեդկա։ Էս էլ մանկական մասը։ Կարող է ստեղ առաջում լողավազան ա եղել։ Կարող է, գիտեք, Չնայած հեչ վատ լուծում չեն տվել։ Լրիվ ուրիշ եղանակ ա ստեղ, հայեր։ Ավտոտնակները սկսեցին։ Դե այնտեղ արդեն տենց լավ բակ չի լինի հաստատ։ Էս որ դուրս գանք Մամիկոնյանց, կտեսնեք որ շենքերն են, հետաքրքիր շենքեր են։ Նա, այս արդեն տխուր տրադիցիոն բակ։ Ոչ մի հետաքրքիր բան։ Գնամ Անահիտի մոտ։ Հա, իսկ այդ բակի մեքենաները սաղ ստեղ են տեղավորվել փաստորեն։ Սենց կլոր գնում է էլի բակը։ Տենա սա որ հիմնարկությունից են էս ստեղ տներ տվել։ Ինչ որ լավ հիմնարկություն ա եղել երևի։ Հա, Նարդի ժողովրդին հարցրեցի, պարզվեց կանաց գործարանինն էին այս շենքերը։ Ու ստեղ նույնիսկ ես հիշում էի, մի հատ ծանոթ ունեի ապրում աստեղ։ Կա բնակարան, որ երկու հարգանի է, էլի, ոնց որ երկու մակարդակի վրա է։ Այս կողմին են աստիճանի նման, դրսից կտնանք Մամիկոնյանցից։ Բայց կեցցես, որ կարացել են սենց պահեն։ Ոչ մեկը մեջտեղը առանձնատուն չի սարքել։ Մի խոսքով, ինչքան որ ավտոտնակներ չկան, այդ կանանցիներն են։ Արի Անայ ջան։ Արի դուրս գանք փողոց, մի հատ դրսից էլ նայենք այդ շենքերը։ Այդ շենքերը կարծեմ ամեն բնակարանը երկու հարկ ուներ, չէ՞։ Ամեն չէ ասեցին, բայց կան բնակարաններ, որ երկու հարկ են։ Արի դուրս գանք, այս ժողովուրդը ասեց, որ սա կանաց գործարանինն են այս շենքերը։ Ու տենում ես կոլեկտիվի համախմբվածությունը, ավտոտնակ չկա։ Դե այստեղ ճիշտն ասած տեղ էլ չկար ավտոտնակների, բայց այն կողմը ասեց Ոչ ասեցիր, մտնում են այս այգի մեջ սարքում են, էլի։ Չէ, գնացի նայեցի։ Հա, դե այն հեչ։ Նկարեցիր այն կողմը։ Հա, ստանդարտ հայաթ էր էլի։ Երևանյան փչացրած։ Դու ասում ես տեղ չկա, չեն կարա ստեմ մտնեին, այս այգին փչացնեին, ոչ մեկը չի թողել։ Մեկն էլ կարար գար այն տոնածառի տեղը մեջտեղը մի հատ առանձնատուն սարքեր։ Ճիշտ է։ Դե բա որ ճիշտ է։ Ինուլիկենց հայաթը տեն չարեցին։ Էլ ասում ես։ Մեջտեղում մի հատ եկա առանձնատուն սարքեցին, ինչ որ մի հատ է պարտիայի շենք կառուցեցին։ Այս հենց են տենում եք, դրսից ավելի ակնհայտ է երևում։ Ներսից вообще-то գեղեցիկ չի զգում ես։ Նենց մի ձևի գույները, սվաղը լավը չի։ Տես էս մասերից ինչ է։ Հին սվաղը։ Հա, այգից հետո դառար էստետ, հա։ Լավ, գնանք դրսից նայենք։ Դուրս գալու տեղ չկա այս բակը։ Մենք այնտեղից մտանք, բայց սա չի երևում, կա։ Կլինի էլի։ Մի բան։ Տեսնենք։ Ոչ, կես չկա։ Չէ, փակը։ Գնանք հետ։ Արի գիտես ինչ անենք, այն կողմից դուրս գանք, հələ մի հատ այն բակն էլ կնայենք։ Որը։ Այն մեկը։ Արևը։ Արև չենք հասնի, հեռվից կնայենք, կգնանք։ Ոնց որ ձյունանուշիկ է, Գիտես ինչ, նայ։ թողնելը չեն թողնում, բայց չեն էլ խնամում, նայ։ Չէ, դե լավ, Խնդի չխնամված, էլ մի անայդ։ ծառերը ոնց ուզում աճում, խոտերը վերնած։ Բա, Այն տոնա բանի Եղևնու շուրջն էլ կարելի է շատ գեղեցիկ ծաղիկներ, ծաղկանոց անել։ Ոչ թե խոտը։ Դու ասա, Եղևնին էլ կարային բաներ, խաղալիքներ կախեին, Կարող է ձմեռը կախում են, ինչ գիտես։ գլխին մի հատ աստղ դնեին։ Բայց կարող է անում են այդպես ձմռանը։ Եթե անեն չես դժգոհել։ Չէ, ես ընդհանուր տեսքի մասին եմ խոսում։ Ոնց ես կարծում, ես ինչ փողոց ենք դուրս գալի։ Էս այն Բնազդդ ինչ է ասում։ Փողոցը չի, Ապրես։ բայց անունը մոռացել եմ։ Մամիկոնյանց։ Չէ, Մամիկոնյանցից մենք մտանք ստեղ։ Հա։ Այ չեմ Այս հիշում բակը։ անունը։ Դու հիշում ես։ Իհարկե հիշում եմ։ Ասում Արի եմ, քեզ, մենք արևը չենք մտնում, այստեղ արև։ արի քեզ հուշեմ, դու էլ կասես։ Նայ, այս կողմն էլ ա տենց Հա, հա։ բաներով։ Բայց շատը Մամիկոնյանցի վրա է տենց։ Մի հատ փողոցը նայեմ, Անահիտ, երկարությամբ, ուր եմ գնում։ Մի հատ ավելորդ քայլ չես ուզում անես։ Ինչի համար արևների տակ մտնում։ Հեն արևը։ Այ հեն այնտեղ սա արև ա, ես չեմ ուզում, արի ներսը։ Դու ներսով գնա, ես ես գնամ դրսից ցույց տամ այդ։ Այո, գնա։ Ես նույն տեղը դուրս կգամ։ Այս հենց է կյանքը, ժողովուրդ։ Ծանր, հա, այդ Անահիտը գնաց, ասեմ, Շիրվանզադե փողոցն է։ Իսկ այն մեկը դե Մամիկոնյանցն է։ Այս Շիրվանզադեն որ շատ գնաք, վերջը Կոմիտաս կընկնեք։ Հենց անմիջապես Լամբադայի կողքը, էլի։ Չէ՞։ Ասեմ արևը արդեն այն արևը չի։ Հանգիստ լումա գնալ։ Քանի հարգանի են։ 5 հարգանի, հա։ Երկու կողմը։ Էս փողոցը։ Էս մասը ասեցին 78 թվին են հանձնել։ Մի խոսքով տարբեր թվերի է հանձնվել։ Հետաքրքիր պրոյեկտ է, պրինցիպի։ Մամիկոնյանց 3։ Դե հա էլի։ Այնտեղ Ազատության պողոտան է, տեղից սկսում է Մամիկոնյանցը։ Որ այս մասը լրիվ պատկերացնեք, այնտեղ էլ Արաբկիր բժշկական կենտրոնն է։ Այսինքն մի վաղ տենց էր կոչվում, հիմա թե փոխել են անունը, չգիտեմ։ Բաբլոյանը նույնն է, բայց անունը չեմ կարա ստույգ ասեմ, մնացել է թե չէ։ Ես ճիշտն ասած ավելի հին էի հիշում, բայց ժողովուրդը ասեց չէ, 78 թիվ։ Այս սոսիներն էլ երևի հենց այդ ժամանակ դրել են, չէ՞։ Դա չինար, սոսի, ինչ անուն ասես չլսեցինք։ Լողավազանների նյութեր։ Կուպալնիկի մասին չի, չէ՞ խոսքը։ Այս մասն էլ է հաճելի, բայց բակի հետ չես համեմատի իհարկե։ Այնտեղ ինչ է եղել, էս լոխ նոր տներ են կառուցել։ Չեմ հիշում, ես այս ճանապարհով ուղիղ մի տարի այնտեղից գնացել եմ մինչև Ազատության պողոտա։ Հեսա ասեմ, օ, 67 թվին, ժողովուրդ։ Հա, էլի դպրոցից հետո։ Հա, Անահիտը արդեն հասել է։ Ես հասկացա այս ինչը, քաղաքացիություն են տալի մարդկանց։ Հա։ Այո։ Հարցրեցիր ինչ որ մեկին։ Չէ, ինչ կա հարցնելու, կարդացի մի հատ ուշադիր, հասկացա։ Բայց Արաբկիրի բաժինն է քաղաքացիություն տալու։ Սաղ գնացին, սաղին տվեցին։ Այնտեղ մարդիկ հələ սպասում են։ Գնացինք Ես էլ Անահիտ։ այդ նույն շենքի շարունակությունն է փաստորեն։ Այն միլիցայությունը։ Այո, բակից որ նայում եմ։ Լավ գլուխ պահեցիր, Անահիտ ջան։ Քնթի ձևի փչացրել են, չէ՞, շենքը։ Շատ, էս ինչ վիճակ է այս շենքին։ Այս շենքերին սովորել են, ինչ են արել։ Կարգին ինչ մի բանով ծածկեին։ Էս գույնս գույն ինչ որ։ Շեդևր շենքեր են, սարքել են։ Շատ սիրուն շենքը։ Զիբիլ։ Հա, ճիշտ ես, նույն շենքն է։ Հա, դե երևի փաստաթղթեր, բան, ինչ որ ընդհանուր բաներ կա։ Ինչ։ Մի հատ ջուր խմեմ էլի, տեն ասել է այդ լավ ջրից, հա։ Չէ, Անահիտ ջան, էս ջուրը չէր։ Դա, Գուլյան արագ, ի հիշատակ։ Դե ինչ որ նոր տեղից են բերել, երևի։ Նա հնուց է էլի այն մեկը։ Դե նա ընդհանրապես հին աղբյուր է շատ։ Նա այդ շենքը ինչքան կա, այդ աղբյուրը մոտավորապես այդ նույն տարիներն էլ կար։ Դե հա, բայց ինչ, կարար խողովակները փչանար, փոխեին ուրիշ տեղից։ Մեր շենքը ոնց եղավ, որ փոխեցին։ Ընտիր Բայց մեր շենքը։ պուլպուլակի ջուրը էլի Գառնիի ջուրն է։ Հա, այդ հետաքրքիր է, պուլպուլակինը մնացել է, այն մեկը չէ։ Էն էլ հարևաններից մեկը ոնց որ սեփականաշնորհել է այդ պուլպուլակը։ Հետո էլ այն օրը տեսա այն փողոցի շները, խմում էին մեջից լիզելով։ Ես չգիտեմ ինչի, այդ շների խմելուց տենց չեմ վատանում։ Չէ։ Թեկուզ լավ կենդանիներ են, բայց ամեն ինչ իր տեղը ունի, էլի։ Ես հիշում եմ, որ Հա, ստիլին են։ Լեզուն շատ բան է, հա։ Ստիլը։ Նույնիսկ պատերազմի վաղ վիրավորների բան վերքերը լիզում էին, որ անտիսեպտիկ է, էլի։ Կանալի է, բայց մեկը չես համոզվի։ Իմ դիրքորոշումն եմ պարզաբանում։ Մասուր է խոշոր։ Անայ ջան, այս կամերայով ես մասուրի խոշորություն կարամ ցույց տամ, որ դիմում ես ինձ։ Ճաշարանի հոտ է գալի։ Հա, ինչ որ։ Հենց այն սովետական ճաշարանի հոտերից։ Այս Լոմբարդը կարող է ճաշեր ա ընդունում։ Լավ տոլմա ես բերում, փող են տալի։ Դերձակ։ Ատելյե։ Մի հատ էլ խմեմ։ Ստեղ ելնեք, հիշեք, խմեք անպայման։ Հավատս չի գալի, որ մի վաղ սաղ Երևանը այս ջուրն էր խմում։ Ինչի հավատը չի գալի։ Որ մի վաղ սաղ Երևանը այս ջուրն էր խմում։ Գոնե ֆայմեին կենտրոններում կարգին ջուր, թե չեն հրապարակի ջուրերն ինչ խայտառակ ջուր էր։ Բայց խի կենտրոնում, այ մարդ, մասիվում թող բերեն լավ ջուրը։ Կենտրոնը։ Всё-таки դեմքն ա քաղաքի, պետք էր։ Չեմ ասում, թող մեր մոտ էլ լիներ, բայց այնտեղ անհրաժեշտ էր։ Վաղ մի քիչ ջուր անցկացրել են։ Այն Արմենիայի մոտին այն ունիկալ էր։ Ոնց որ ոռոգման ջուր ելներ։ Երևում է, չէ՞, ռայոնից ենք եկել։ Դանդաղ, ինչ որ։ Շատ դանդաղ ես գնում, արի արագացնենք մի քիչ։ Ես այդ դանդաղ քայլելուց շատ ավելի հոգնում եմ, Արմեն։ Անահիտը մալինա գտավ, փորձեց, շատ հավանեց։ Հենց հետաքրքիր էր, ճանապարհին մի քիչ նոր էին գնացել, մեծ դաշտ էր, լրիվ կանաչ։ Ու լիքը կանայք էին աշխատում։ Ալիսան ասեց մալինա է։ Մալինա են հավաքում։ Ուղղակի հեռու էր, թե չէ կարելի էր մոտենալ առնել դեպքի վայրից։ Ահա, էս էլ մեքենան։ Նստենք գնանք։ Արի ստեղից թեքվենք։ Այո։ Հրաչյա Ներսիսյան, հա։ Փողոց։ Կեցցես։ Այո։ Շարունակությունը Մամիկոնյանց, իսկ այս մասը Հրաչյա Ներսիսյան։ Բայց դերասանները Կոմիտասի կողմն էր, չէ՞։ Փափազյան, Այո։ Արվեստի, Վաղարշյան, արվեստի մարդիկ։ Արամ Ավետ Խաչատուրյան։ Ավետիսյան, Կոմիտաս, հա, որ արվեստի Արամ ասեցիր։ Խաչատուրյան։ Հա։ Խաչատուրյան։ Չէ, հայերեն Խաչատրյանը, ռուսերենը Խաչատուրյան, կարծեմ։ Ստեղ հիշում ես աջի վրա ինչ նորակառույց շենքեր էին, երկու հատ։ Բայց այդ փողոցը տուպիկ է, թե չէ ոնց կգնայի։ Մենք այստեղ եղել ենք, ինչ որ բան եմ ես անալիզներ հանձնել, չեմ Հա, հիշում։ հաճի երկար, մի քանի անգամ ենք եկել այստեղ։ Դե էս 8-րդ հիվանդանոցը չի, հա։ Հա, Դե անցանք արդեն։ տենց մի Անցանք, բան։ հա։ Սա է։ Հա, հետո արյան չեմ անում ինչ մի հատ ինստիտուտ էր։ Հետո այս պոլիկլինիկան հիշում ես այն մեր եկեղեցին, որ կառուցել է այն բժիշկը, Այո, ստեղ էլ ներքևն վերանորոգել էր էր։ պոլիկլինիկան, մինչև հիվանդանոցը։ Արձանն էլ դրած էր կիսանդրին այնտեղ։ Այո։ Մի խոսքով սենց։ Ինչ լավ ուռենի, հա։ Կողքն է չորացել է ծառը։ Ինչու՞։ Նախանձից։ Այստեղից Այո, թեքվենք։ նախանձը լավ զգացմունք չի։ Չգիտեմ, տեղը չեմ բերում, էս ինչ փողոց է։ Նելիենց։ Հա։ Այստեղ եթե դպրոց լինի, Դրոնը, հա, ոնց որ։ Չէ, դպրոցը չի, թե չէ։ Եթե դպրոցը լիներ։ Բայ հեսա, Սա ճիշտ է։ ինստիտուտն է Աշոտենց։ Հա, էս էլ բանը, ձախի վրան էլի դպրոցն է, ճիշտ է։ Դες հիմա մենք կհատենք Ահարոնյան փողոցը ու դեպի ձախ որ գնաս ԱԻՍՄ-ներ, մի վաղտ, էս սրանք էլ ԱԻՍՄ-ի կոոպերատիվ մի մասը իրանցն էր։ Էլի նայ ինձ շենքերի Հա։ նման ա դրած մի տեսակ թեքությունը։ Իսկ Ահարոնյանի հակառակ կողմը գնում է Ռուբինյանց ու հենց Լոլոյինց տների վրա է դուրս գալու։ Հա։ Բայց այնտեղ կարծեմ միակողմանի էր, չէ՞, Հա, մենք մի այնտեղ մի հատ անգամ հատված։ խախտեցինք։ Ճիշտ է, միակողմանի է։ Ու հասանք Սևակ։ Նիրը։ Ինչ Արբատ ռեստորան։ Արբատ Մոսկվան կարոտել է երևի։ Արբատը դրել ռեստորանը։ Սևակ։ Դե Անահիտ ջան, հիմա աշխատենք առանց լացուկոցի, հա։ Հրաժեշտ տանք։ Բայց այն փաստորեն ուլնեցին էր, գիտես, էս մեկն ա դրոն, հա։ Էս մի խաչմերուկն ա դրոն, սալասեցի։ Ես էս բոլոր փողոցները խառնում եմ իրար։ Ես էլ մի վաղ հիշում եմ, այն վախտերը մեկը գրել էր մի հատ ուլնեցի փողոցը չեք նկարի։ Չեմ արտոյիտ որտեղ է ուլնեցի փողոցը։ Ահա, այս խաչմերուկը դրոյի հետ է։ Հա։ Հա, այնտեղ դեստեղ հիշում ես այն բաններ, Շուկաներ էստեղ։ շուկաներ, հա, մի քիչ վերև էլ էս Այստեղ դրոյով։ ներքևն է կաթի կոմբինատ էր։ Ճիշտ է։ Մի քիչ վերև էլ հացի գործարան էր։ Տենց բաներ գիտեի, բայց փողոցների անունները չգիտեի։ Ահա, տեսար, մի քիչ քեզ ցրեցի, որ լացուկոց չլինի էլ հրաժեշտի վաղտ։ Էս տրանշեան փաստորեն այն այգիի մոտից գալիս է։ Ես այն անգամ այգին որ նկարում էի, այն վաղտ էլ էին փորում։ Ո՞ր այգին է։ Այն Լոլոյին ստան դիմացը էլի։ Էլի էս կողմը, թե այն կողմն էին փորում։ Չէ, էս կողմը։ Հա, այնտեղ էլ էին փորում, բայց էս էլ Բայց կար։ տենց էլ չիմացանք, թե ինչ են անում այստեղ։ Այն չի տա պետք է։ Ոնց թե ինչ։ Ջուր են անցկացնում, թե հոսանք, ինչ Բա տարբերություն։ քաղաքն ենք ուսումնասիրում, չիմանանք էս ինչը։ Հա, տենց լուրջ ենք, հա, ուսումնասիրում, ինձ թվում էր մարդկանց։ Ալմաստ գործարան։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Մինչ վաղը, առողջություն բոլորին, խաղաղություն։ Այո։ Ռուբինյանց փողոցից։ Սիրված Երևանից։ Սիրելի չէ երևի, կամ սիրված, ո՞րն է ճիշտը։ Էй կա էլի, Անե ջան, միտքն է կարևոր։ 8-ին 20 ա պակաս, 21 աստիճան։ Մի հատ դարդերովս կիսվեմ։ Արարատը գիտեք, փոքր ին փակեցին էս շենքով։ Հիմա գնանք ամենացավոտ նորությունը։ Այսինքն նայել էր ցավոտ, բայց արդեն սովորել էի։ Հիմա որոշել են Արագածը փակեն։ Այս սենց էլ ապրում ենք, հայեր ջան։ Լավ մնաք։ Անահիտը քնել ա։ Լավ, ես էլ մոնտաժով եմ զբաղված։ Ախ, էս ինչ լավն ա։ Ի դեպ, ես ասեմ, այն Ամանու էր կոչվում, որ նկարեցինք, լրիվ էս տեսարանը կար, համ Արարատը, համ Արագածը, ոնց որ մեր մոտ, առանց էս շենքերի իհարկե։ Դե վերջ, գնամ գործ անեմ։